Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այսօր եկել եք, հուսամ շատ չեք հոգնել։ Ես Լիլիթն եմ Բրոյան, ես աշխատում եմ World ընկերությունում որպես PPC-ի մասնագետ, ու ես Գյումրեցի եմ։ Բարև ձեզ, ես Հայկուհին եմ, ես եմ մարքեթինգում զբաղվում, ես եմ Գյումրեից։ Երբ մեր ընկերներից մեկը իմացա, որ մենք այսօր խոսելու ենք, ինքը ասաց, որպես Գյումրեցի ինչ-որ հումոր ասելու եք, մենք էլ ասացինք, չէ, ճիշտ ասած, ոչ մի բան չենք մտածել։ Ու մեր ընկերները թե պարզ շատ ամոթ էր, որպես գյումրեցի պիտի մի հատ հումոր անեք, ու մենք մտածեցինք ինչ ասենք, ու հետո հասկացանք, որ իրականում հումոր չանող գյումրեցին ինքն է իրանով հումոր կարող է լինել, ու դրա համար ոչ մի բան չմտածեցինք։ Ինչի մասին ենք այսօր խոսելու։ Creepy tricks to make you buy our products. Մենք ներկայացնելու ենք, թե ինչ ենք անում մենք մարքեթոլոգներս առհասարակ, որպեսզի ձեզ սպառողներին փորձենք ստիպել, կոպիտ ասած, գնել մեր ապրանքները։ Ուրեմն, մի քանի ամիս առաջ ես փորձում եմ իմ 16 տարեկան եղբորը բացատրել, թե ինչ է մարքեթինգը ու հարասարակ ինչով եմ ես զբաղվում օֆիսում։ Ինքը լսեց ու վերջում, գիտեք, ինձ ինչ ասեց, ասեց, բայց ինձ զզվելին եք դուք։ Ու այդ պահին հասկացա, որ իրոք մենք շատ ես ատելի գործ ենք անում, ու պես սկսեցի ուսումնասիրել, թե ինչ են իրականում աշխարհը մտածում մեր մասին, ու շատ ահավոր բաներ գտա։ Կարող եմ ցույց տալ Reddit-ում, Twitter-ում նայեցինք մի քանի հատ, այն մի զավեշտալի դեպք գտանք, այստեղ վերջում մի աղջիկ գրում էր, թե իր հայրը ծերանոցում է, ու որպես մարքեթինգային ասես գովաստ, իր հայրը տուփ է ստացել ամանորյա, գիտեք որտեղից, մորգից։ Այդպես շատ լիքը զավեշտալի դեպքեր էր, մյուսը չգիտեմ, գնացել է խանութ ինչ-որ բան առնելու, հաջորդ պահին նրան այդ խանութից գովաստ է եկել։ Ու այսպիսի շատ լիքը creepy բաներ, որոնց մասին այսօր խոսելու ենք, թե ոնց ենք այդ ամեն ինչն անում։ Իրականում շատ կան, ես ու Հայկուին փորձել ենք առանձնացնել ամենահետաքրքիրները, ու հերթով հիմա գնանք դրանց վրայո։ Առաջինը remarketing-ը կամ retargeting-ը, սրան մասին նանա խոսեց քիչ առաջ։ Ինչ էինք իրանից ներկայացնում, սա գովազդի այն տեսակներն է, երբ մենք ցույց ենք տալիս ձեզ այն ժամանակ, երբ դուք արդեն մտել եք կայք ու ինչ-որ գործողություն եք արել կայքում։ Ու եւի շատ է նկատած կլինեք, օրինակ, երբ որ մտել եք Amazon, ինչ որ product եք նայել, այդ product-ը ձեզ հաջորդ մի քանի ժամ հետո կամ հաջորդ օրը Facebook-ով գովազդ է եկել, երբ մտածել եք, թե ինչ որ պատահականություն է, բան չէ, այդ ամեն ինչը մենք ենք անում։ Ասենք օրինակ, այսպիսի գովազդներ կարող եք տեսնել Facebook-ում ու ցանկացած այլ կայքում։ Ինչպես է այդ remarketing-ն աշխատում, ինքը այսպես մի փոքր կարճ կոդ է, մենք տալիս ենք մեր շատ սիրելի developer-ներին, ասում ենք, որ դնեն կայքում, ու երբ դուք մտնում եք կայք, այդ կայքում միանգամից այդ JavaScript կոդը ձեր browser-ից cookie-ը գցում։ Ու ըստ այդ cookie-ի մենք սկսում ենք ձեզ կոպիտ ասած հետևել։ Այդ ամեն ինչը այս հետքան էլ կարևոր չի, ուղղակի իմացեք, որ անում են Google AdWords-ի, AdRoll-ի, Facebook-ի, սրանք այն ամենահայտնիներն են ու լիքը նման այլ պլատֆորմների միջոցով։ Ուֆ, ցանից բոլորը կասեն, թե իրականում այսպիսի գովազդներ շատ այդքան ոչ ոք չի սիրում։ Ու դե դեպքում ինչու ենք մենք անում։ Ինչու ենք անում, որովհետև օրինակ կա ստատիստիկա, որ վեբսայթի հատկապես on-line shop-երի մտած մարդկանց 92%-ը իրանք առաջի այցելության ընթացքում ընդհանրապես ոչ մի բան չեն գնում, ու մեր ղեկավարները, մարքեթոլոգներս ասում են, ինչ ուզում եք արեք, այդ 92%-ին պիտի հետ բերեք, ու մենք ստիպված պիտի ձեզ ինչ-որ մի ձև համոզենք։ Դրա համար այս, բայց ու հա շատ այդ կարող է թվալ, թե ինքը ընդհանրապես չի աշխատում, բայց դատան մենք ունենք, ինքը այս գովազդը համարվում է ամենաարդյունավետներից մեկը մարքեթինգում։ Ու թե ինչու է ինքը լավ աշխատում, դրան կա կենսաբանական, հոգեբանական մի քանի բացատրություն, ներկայացնենք դրանցից երկուսը։ Ով է լսել Բադեր Մայնհոֆի մասին վենոմենին։ Ոչ ոք չի լսել, բայց վստահ եմ, դուք բոլորդ այս երևույթին ամեն օր հանդիպում եք, ինչ է ինքը։ Օրինակի միջոցով բացատրեմ, ուրեմն մի քանի ամիս առաջ ես նայեցի Nike-ի մի դոկումենտալ, որ պատմում էր, թե Nike-ն ոնց է դիզայն անում իր կոշիկները, ու այդ ֆիլմը նայելուց հետո ես հաջորդ օրվանից սկսած բոլորի հակին տեսնում էի Nike-ի, ու ուզում էի գնա ես տեսնելու էի, չգիտեմ, գովազդում, ինտերնետում ամենտեղ ես Nike-ի էի տեսնելու, ու նույնը, երբ դուք ինչ-որ նոր բան եք սովորում, այդ մեր ուղեղը ունի selective attention կոչված է, ինքը հենց նոր բանն է սովորում, ինքը անդադար սկսում է ֆիքսել դրա վրա։
ու դրա համար էլ երբ որ դուք մտնում եք կայք ինչ որ նոր բան եք տեսնում ու հաջորդ տեղերում որ մենք արդեն ցույց ենք տալիս այդ գովազդը ձեզ երկրորդ անգամ, երրորդ անգամ, չորրորդ անգամ, դուք արդեն ենթագիտակցորեն այդ ամեն ինչը ֆիքսում եք։ Ու Բադեր Մայնհոֆը ինքը իրականում ինչ որ հոկեբան չէ, այս Բադեր Մայնհոֆը ինքը գերմանական տերորիստական խումբ է եղել 1970 թվականին, ու Ամերիկայում ինչ որ մեկը երկու անգամ օրվա մեջ պատահական լսել է իրանց անունը, դրա համար այս երևույթը կոչվել է Բադեր Մայնհոֆ։ Ու հաջորդ բացատրությունը, թե ինչու է retargeting-ը շատ լավ աշխատում, ինքը կենսաբանական բացատրություն ունի, ուրեմն կա տեսողության երկու տեսակ, central-ը կենտրոնական, այսինքն երբ ես իմ դիմաց ինչ տեսնում եմ, իսկ peripheral-ը այն ինչ կենտրոնը շրջապատում է, այն blurry հատվածն է։ Ու ինչ են արել, Կանզաս համալսարանում մի հատ փորձ են արել, որպեսզի տեսնեն, թե կենտրոնական հատվածում է մարդ ավելի շատ ուշադրություն դարձնում, թե իր peripheral հատվածում, ու պարզվել է բոլորիս իզամաս, որ այս ինչ որ տարած շրջապատումը մեր կենտրոնական տեսողության, այդ ավելի շուտ է մարդ ուղեղին ազդակներ ուղարկում, քան կենտրոնականը։ Օրինակ պատկերացեք, որ դուք Facebook-ում սկրոլ եք անում, ինչ որ վիդեո եք նայում կամ ինչ որ տեքստ եք կարդում, կողքից գովազդները, ձեզ թվում է, թե դուք ուշադրություն չեք դարձնում դրա, բայց հակառակը այդ կողքի գովազդները ավելի շուտ են ազդակ ուղարկում ձեր ուղեղին, քան դա այդ մեջտեղի կոնտենտը, դրա համար էս retargeting-ը շատ լավ մեթոդ է։ Հաջորդը, որի մասին մեթոդը, դա subliminal messaging-ն է։ Իրան երբ բոլորդ գիտեք, ինքը Game of Thrones-ի ճկույտն է, իրամականունն է, ինչու եմ իրան դրել, որովհետև ես ինքը համարվում եմ այս subliminal messaging-ի ոսվորածներից, ինքը երբեք ոչ մի բան ուղիղ չեր ասում, այլ ինքը փորձում էր մարդկանց, ոնց ասենք, շատ խորամանկորեն ասել, որպեսզի նրանք հասկանան։ Նույնը անում ենք մենք մարքեթոլոգներս, ու այս subliminal messaging-ը ինչ է այն, ինքը ազդակներ ուղարկում ոչ թե մեր գիտակցությանն, այլ ենթագիտակցությանը, ինչպես է դա անում, պատմեմ փորձի օրինակով։ Ուրեմն 1957 թվականին Նյու Ջերսի կինոթատրոններից մեկում մի հատ այսպեսի փորձ է արել, մի հատ Ջեյմս Վիքերի, հաճիշտ ասեցի, ինքը ինչ է արել, ուրեմն կինոթատրոնում այն ժամանակ ֆիլմերը մեկ վայրկյանը պարունակում էր 23-ից 30 կադր, ինքը բռնեց մեկ կադրի մեջ, փորձեց գովազդ դնել, ինչ դրեց eat popcorn ու drink coca-cola-ն, այսինքն պատկերացեք մեկ վայրկյան ինչ արագ է անցնում ու այդ կադրում մի հատ գովազդ է դրել, ու այդ կադրը 5 վայրկյանում է կրկնվել է։ Բնականաբար մարդիկ այդ կադրը չեն նկատել անզեն աչքով, ու այդ ֆիլմից հետո շատ հետաքրքիր բան է ստացվել, որ popcorn-ի վաճառքի ծավալը 50%-ով են ավելացել, իսկ Coca-Cola-ն 18%-ով, այսինքն հենց դա է subliminal messaging-ը, որ դու մարդուն անզեն կամ ինքը չի պատկերացնում, բայց դու նրան գովազդներ ես դրանով ցույց տալիս։ Հետագայում այս փորձը շղթվեց շատերի կողմից, բայց 2006 թվականին նույնը Lipton-ը վարեցին, նույնը ինքը էլի աշխատեց։ Հա, օրինակ subliminal messaging-ի օրինակներ, Coca-Cola-ն է օրինակ արել, ինքը The Lord of Rings ֆիլմում, երբ որ Frodo-ն պահում է այս մատանի, այդտեղ գրված է եղել Coca-Cola։ Այդօրտե ես իմ սիրածն է, ինքը KFC-ն է արել բուրգերը, այդը ինքը 99 ցենտ է, բայց եթե դեստակակի նկարի վրակը լավի չի, այդ կանաչին որ կա, այդտեղ 1 դոլարնոց թղթադրամներ են։ Ինքը ուզեցել են մեսեջինգը ցույց տալ, որ այս բուրգերը էժան է, ինքը արժին ամենը 1 դոլար։ Ու հաջորդը, որևի ես օրինակը բոլորդ կգիտենաք, Amazon-ն է արել, AZ անող կետերը, այսինքն նշանակում է, որ մենք ունենք AZ բոլոր ապրանքները մեր մոտ, ու այս ժպիտը ժպիտի նշանն է։ Հա, ու նաև Marlboro-ն ինքը իր բարկոդը Formula 1-ի մեքենաների վրա է դրել, սրանք բացահայտ այդպիսի subliminal messaging-ի օրինակներ են։ Հաջորդը, որի մասին կուզենայինք խոսել, սա Հայաստանում չկա, հիմա location based marketing չեն կիրառում, բայց շատ շուտով հաստատ մտնելու է Հայաստան։ Ինչ է ինքը, ամեն երբ որ շատերս մենք ինչ որ application ենք download անում, մեզ ասում է enable your location, մենք բոլորս տալիս ենք okay, չէ՞։ Հենց այդ պահին, ինչպես remarketing-ի դեպքում, ձեր հեռախոսի մեջ ընկնում է մի հատ ասես cookie, որը այս դեպքում կոչվում է geofence, ու այս geofence-ը սկսում են մարքեթոլոգները ձեզ target անել։ Օրինակ ինչ են անում այլ երկրներում, պատկերացրեք դուք քայլում եք Լոնդոնում ու հանկարծ ձեզ մի հատ SMS է գալիս, որ գիտեք Starbucks-ը ցեզանից 45 մետր հեռու է, ու հենց հիմա վանիլայով լատեն 50% զեղչ ունի, արագացրեք, թե չէ այս օֆերը շատ ֆրուտ բրսնելու է։
And hence, location based marketing. As tight Cody, marketologner, technologian. Այս գեոյի մեջ կա ենթատեսակ այլ տիպիկով ազդի, ինքը կոչվում է predictive analysis, ինքը այդ նույն կոդը ալգորիթմների միջոցով սկսում է սովորել ձեր առօրյան։ Օրինակ ես ամեն օր գնում եմ աշխատանքի բարեկամության մետրոյի մոտով, ինքը արդեն ըստ դրա արդեն հասկանում է, որ ես ամեն օր այդ ժամին անցնել եմ այդ մոտո, այդ կողմով, ու հաջորդ օրը, որ ինքը արդեն ուզում է ինձ գովազդ ցույց տալ, իրանք 10 րոպե մինչև այդ location-ն ասի, իրանք իսկ գովազդ են ցույց տալի, չգիտեմ, բարեկամության մոտ ինչ խանութ կա, ինքը որոշի, որ 10 րոպե առաջ մինչև այդ մոտելը ինքը ինձ ինչ որ գովազդ ուղարկի, դա այդ predictive analysis-ի բան տեսակն է։ Հա, ու շարունակի Haykuhi-ին։ Ուրեմն ժողովուրդ մարքեթոլոգները ես հետևում եմ ոչ միայն դրսում ձեր location-ը, այլ նաև ժամանակապակ փակ տարածքներում, օրինակ Ամերիկայում շատ կիրառվում է սուպերմարկետներում, երբ որ հատուկ սենսորների միջոցով իրենք հետևում են, թե սուպերմարկետում դուք ո՞ր տարածքներով եք ավելի շատ քայլում։ Դրա հիման վրա իրենք կազմում են heating map, որտեղ երևում է, թե մարդիկ ո՞ր տարածքներով են ավելի շատ անցնում, որտեղ են ավելի երկար կանգնում նայում դարակների product-ների եւ այլն, ու դրա հիման վրա իրենք դիրքավորում են հետագայում ապրանքատեսակները կապված դրանց վաճառվելու իրենց նախընտրությունից։ Ուրեմն location based advertising-ի նմանատիպ առանձնացրել ենք նաեւ weather based advertising-ը, երբ որ մարքեթոլոգներս ես թիրախավորում եմ ըստ նրա, թե ձեր գտնվելու վայրում տվյալ պահին ինչ եղանակ է, ու միգուցե դուք չեք նկատել, բայց ձեր որոշումների վրա եղանակի գործոնը երկրորդ ամենաշատ ազդող գործոնն է հանդիսանում, ու մի հատ օրինակ բերեմ, թե ինչպես է այս մարքեթինգը աշխատում, այս գործընթացը։ Եթե օրինակ որոշում եք online shopping անել, ձեր համար հագուստ գնել, մտնում եք online store, ենթադրենք հունիս ամսին Երևանից, ձեզ առաջարկում է արդեն ամառային հագուստներ դուք տեսնեք գնելու համար, բայց եթե նույն գործողությունը անեք էլի հունիս ամսին, ասենք Գյումրիում, ձեզ երևի ավելի տաք հագուստներ կառաջարկի, որովհետև հիմա Գյումրիում դեռ ցուրտ է։ Ինչպես ասում ենք մեր դեռ, մենք դեռ պաղ է։ Ու նաև այս օրինակ բերենք weather based advertising-ից, ճիպն է արել, երբ որ ինքը customize-ը արել իր գովազդի պաստարի դիզայնը, ելնելով նրանից, թե այդ պահին user-ը որ location-ում ինչ աստիճանի ջերմաստիճանը եղել։ Հաջորդը, իրականում այս կինոյի bad guys-ը մենակ մարքեթոլոգները չեն, ու ձեր թիկունքում, հա, այսպես ասած, նաև գործում են ձեր ընկերները։ Երևի շատ հանդիպած գտնեք սոցիալական մեդիայում, որ ձեր ընկերները, ուղակի ծանոթները, մարդիկ, ում դուք follow հետևում եք սոցիալական հարթակներում, բարբերաբար որոշակի հաճախականությամբ post-ում են նկար ինչ-որ ուտելիքի եւ այլն, օրինակ կարող ենք այդ post-ը սուրճի նկար, կողքին մի հատ սիրուն գովաբանել այդ կապուչինոյին, որ ինքը ամենալավն է, այս ինչ X սրճարանում եւ այլն, համեցեք, փորձեք եւ այլն։ Իրականում ձեր ընկերը ձեր, այսպես ասած, ձեր գլխի խաղում են նույն խաղը, ինչ որ մարքեթոլոգներն են փորձում, որովհետև այստեղ իրանք զբաղվում են influencer marketing-ով։ Ինչ այնից ենթադրում influencer marketing-ը, երբ որ մարքեթոլոգները target անում են ոչ թե կոնկրետ վերջնական սպառողին, այլ այն մարդկանց, ովքեր ունեն այդ սպառողների վստահությունը։ Դրանք influencer-ներն են սոցիալական հարթակներում։ Հիմա կարող եք ձեր մեջ որոշել, մտածել, դուք համարում եք ձեր սոցիալական հարթակներում influencer-ներ, ազդեցիկ դեմքեր, թե ոչ, որովհետև դա կարող է ձեզ թույլ տալ ձեր գործողությունները սոցիալական հարթակներում մոնետիզացնել, դրա շնորհիվ դուք կարող եք գումար աշխատել, ու մի հատ այսպիսի վիճակագրական տվյալ եմ մեջ բերել, որ այս գործընթացում հա շահում են բոլոր կողմերը, թե մարքեթոլոգները, թե բիզնեսը, թե ինֆլուենսերները, որովհետև ինֆլուենսերը վաստակում է որոշակի գումար իր սոցիալական հարթակում իր գործողության համար, ու դրանից միջինում 5-6 անգամ շատ օգուտ ստանում է այն բիզնեսը, որը պատվիրել է տվյալ ինֆլուենսերին։ Այնպես որ եթե դուք ձեզ համարում եք ինֆլուենսեր անց սոցիալական հարթակներում, Հայաստանում ինֆլուենսինգ մարքեթինգը արդեն արել է իր սկզբնական քայլերը, ինֆլուենսեր մարքեթինգի պլատֆորմներ կան արդեն, որոշները նոր են հայտնվելու, այնպես որ կարող եք
հետևել տրենդներին ու փորձել մոնետիզացնել ձեր քայլերը։ Ու վերջում, քանի որ մենք ժամանակ ունենք, մի հատ շատ creepy tip պատմեմ, ինքը այդ դեպքը, այդ մեթոդը արել է Ամերիկայում, Target նշած լինեք, դա սուպերմարկետների ցանց է։ Ինչ է արել, այնտեղ ուրեմն ամեն մարդ, ով որ առետուր է անում, իր ինքը ունի իր ID-ն ու քարտը, քարտի մեջ իր purchase history-ն ամեն ինչ գրանցվում է, ու այդ ամբողջ տատան դարձած սկսում է կուտակվել, ու այս մարքեթոլոգները դնել են ու սկսել են այդ տատան ուսումնասիրել, անալիզ անել, ու օրինակ եթե տեսել եմ մարդը վերջի ամսում շատ է սկսել ճարպային ուտելիքներ գնել, իրան արդեն մյուս անգամ առաջարկել են գնել մի հարեսնող միջոցներ, ու ինչ են արել մի անգամ, սկսել են, ուրեմն չգիտեմ ինչ տեղ է, ինքը կանայք եթե հյուսան առաջին ամսում են խմում, ու բանը, այդ տատան են վերցրել այս մարքետոլները, ու հաշվարկել են, թե այդ նույն մարդիկ քանի ամիս հետո են երեխա ունենալու, ու պարզվել է, որ օգոստոսին այդ եղել, ու սկսել են իրանք բուկլետներ ուղարկել երեխաների, հագուստ, խաղալիքներ եւ այլն այդ մարդկանց տուն, ու ինչ բաց բան է եղել, պարզվել է, մի հատ 16 տարեկան աղջիկա են ուղարկել, ու այս իրանց տունը սկանդալ է ընկել։ Հա, իրականում հա, մենք դա շատ վատ բաները անում ենք մենք, բայց մենք այդպես շատ վատ բաները չենք անում։ Ու ինչ ենք մենք այս ամեն ինչը պատմում ձեզ, եթե սենյակում կան մարքետոլոգներ, մեզ կներեք գաղտնիքները բացահայտելու համար, բայց մենք կարծում ենք, որ դուք, քանի որ մեր սպառողներ եք, դուք պարտավոր եք իմանալ այդ ամեն ինչի մասին, ու կամ մի հատ լավ բան, թե ինչ ենք այս ամեն ինչն անում։ Եթե առաջ, օրինակ, շատ 2006 թվականից առաջ մարքետոլոգները հովազ էին ցույց տալիս, հովազ ցույց են տալիս բոլորին, ու այդտեղից նոր մահվում էր իրենց սպառողները, իսկ հիմա արդեն նոր փուլում մենք փորձում ենք այդ ամեն ինչը թարգետի դանել, որ ամեն մեկին հենց իր ինտերեսների շրջանակում հովազ գնա, դրա համար մենք նաև լավն ենք ենառումը, որ հիմա ձեզ 1000 հովազի փոխարեն փորձում ենք ցույց տալ 10, բայց դա հենց ձեզ ծիրախորված հովազը։ Համար խնդրում ենք մեզ շատ եք։ Եվ այս կաներ, շնորհակալություն, որ եկել եք։